Առաջին անգամ Հայաստանում եւ առաջին ուղղությունը ծիծեռնակաբերդ Գերմանիայի Բրանդենբուրգի երկրամասի գիտության, հետազոտության եւ մշակույթի նախարարի գլխավորած պատվիրակությունը վաղ առավոտյան հուշահամալիրի բարձունքում էր։ Հուշահամալիրը տպավորվեց, ասում է Գերմանիայի պաշտոնյան, ապա իր հետ Երևան բերած տպավորիչ փաստը ներկայացնում։ Բրանդենբուրգում արդեն 10 տարի հայոց ցեղասպանության թեման տարբեր կրթական ծրագրերով եւ ձևաչափերով ներկայացվում է դպրոցականներին եւ ուսանողներին։ Գերմանիայում առաջիններից մեկը հենց Բրանդենբուրգում են սկսել ուսուցանել հայոց ցեղասպանության թեման։ Հիմա թեմայով մանրամասն զբաղվում է Պոցդամում գտնվող Լեպսիսի հետազոտական կենտրոնը։ 2016-ի հունիսին Բունդեսթագը ցեղասպանության ճանաչող բանաձև ընդունեց եւ մինչեւ այսօր Բեռլին Անկարա լարված հարաբերությունների մասին գրելիս գերմանական եւ թուրքական մամուլը հավելում է. Ամեն ինչ հենց այդ բանաձևից է սկսվել։ Դրանից հետո Թուրքիան առաջին անգամ արգելեց գերմանացի խորհրդարանականների մուտքը Ինջիրլիք ավիաբազա։ Նախարարը Գերմանիայի պաշտոնական դիրքորոշման հստակեցումը դրական է գնահատում անկախ դրան հետեված արձագանքներից։ Բունդեսթագի որոշումը ճիշտ էր եւ հատկապես ճիշտ էր, որ հայտնի բանաձևում հենց ցեղասպանություն բառն է նշվել, անկախ նրանից, թե ինչ դիրքորոշում ունի այս հարցում Թուրքիան։ Ցեղասպանություն թանգարան ինստիտուտում գերմանական պատվիրակությանը ներկայացվել են Օսմանյան Թուրքիայում հայերի դեմ իրականացված վայրագությունների առանձին մանրամասներ։ Պատվիրակության այցը քարորյա է, նախատեսվում է ազգային պատկերասրահում բացել պրուսական դղյակներն ու այգիները լուսանկարչական ցուցահանդեսը։ Զորափարյան, Անի Ավետյան, ժամը լրատվական։